враждебные веют над нами. Ла-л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 а. Ла-ла-ла-ла-ла. Вовчуйна. Вовчуйна. Айсенс. Асиркусанс кес. Мартиксанинна. Ерусуна. Че, Ерусуна. Ай, инча нишанак, ми ксанин, инчес маснакцит. Не таре хамун нерин. Эне верес крыша чиряванун. Эс хаген хаум, чинакан хахка, гоя кочвун. Который вера хаумен, жоворте вереви харгериц асмен. Են ապրողը շարժվում է։ Հա, քարերը շարժվում է այս կողմում։ Ինձ ուրդ ոչ մի բան չկա չհավանելու հայր։ Այսինքն եղանակը ավելի հիշացնում է ոնց որ փոքր երեխա խաղանի։ Ա, մարդը լրիվ է, ստարի, ասում 5-6 տարի առաջ ասում ծեղել։ Մարդը։ Այս նույն օրը, հա։ Ինքը 6 տարի առաջ։ Ոնց էլ քտնում են։ Հա, նկարներ են դրել։ Այսօր ցենտր է, խանութների օր է, գնալու են խանութներ, ես եմ սիրում այսօր։ Մասիսը վերջապես գրեց, ես ճիշտ ասած արդեն անհանգստանում էի։ Եգնացինք, ուր չգիտեմ խանութներից հետո։ В неизвестность. Да. Ինչահայտում դասը։ Անհայտություն։ Այսպես մարդիկ դուրս են գալի, նստում են իրենց ծնոտ մեքենաները։ Ես ասում էլի ձում է քաղաքին, չէ, հետև ունքներով իրե։ Այսենց։ Սինչ բաներ են արդին։ Այ, Անահիտ, նստեինք տանը, տակ-տակ, մի բան խմեինք, ուր ես տանում ինձ մեր չը։ Դե տանում եմ, որ հետո ամբողջ շաբաթը տես։ Բայց ինչ լավ է։ Նկատում եք այսօր սաղ նկարած վիդեոները սև սպիտակ են։ Գույները կորել են։ Դե գնացին, գնացին, ոքեար, ոքեար։ Ատենցիոն ասում։ Բայց թուլացա, մի քիչ առաջ ավելի սիրում։ Հա, մեծ էին ավելի, չէ՞։ Ու արագ էր ավելի գալիս։ Դե մեր բախտը մեզ հետ անած։ Ես կոմից ունեն սիրտ այս, որ դեղիտ ես եմ կանգնում։ Դե հա, դու միշտ կոմոտ ասախ սիրում բաները, իմոտ ախմախ տեսարաններ են։ Մտելու սերկուս այն շտ կարնեց, դու նկարդը։ Սևանի լավոս։ Լավնա, սովանի լավոշը։ Հիվախ եղվարդին ես, չէ, գնահատվում է։ Ոչ չէ։ Դոյինի նկարի ալի է, բանա, բանքանցերի։ Դո լավ է, չէ, մի ժամ նստում ենք, ինչ ենք նայում, կրեսլոների մեջ նստած, գնում գալիս են, մեքենայի, բան չես հասկանում։ Դեր կապատեր, բայց։ Ալի է, ես համբերությունը շերիք ես նայեմ, ես կարավարության որոշումը էղ է, դուք հետևում եք, ձում գալուց 20% զեղչ պտի ինի գների, 30 կարը չուշտը, գիտեք է ընտենց արել, ասմա մարդիկ տունը նստում դուս չեն գալի, զեղչ արեք, որ տներից դուս գան, ես բիբարը մի հատնա, այս չկարծեք կիլոնսը սախում են, ես ֆիքստուր պամիդորը ինչ արժի, այս 1500 դրամ, կիլոն արդեն հատը չի, ես վարունգ է, նարվիցը, ես մի քիչ ավելի համեստ պամիդորը 1200, ես մեկը քանի որ տեղական,
Հզոր 400 Ես մի պամիդորը տեղական չի Լավը, ես տեղական չի ես մեկը Բա ինչականը Պարսկականը Այս պամիդորն ա լավը, բայց ես ու լավը չի Բա այդ ինչ ինչականը Հասացա, Իսկ ես վատ նախի տեղականը Չգիտեմ, չեմ կարող, ես պամիդորնից Սոխերը սենց, 380 Ես մեկը 450, սրան ռուսական սոխ են, չէ ասում, անետ է։ Բազուկ, դները ինձ թվում է, ինձանից լավ գիտեք արդեն, առանձնապես չխորանում, հա։ Ես մանդարին հլը կա, ես մեկը իմպորտնի է, ես ես։ Հա, մեղրի ինչ ունեք, մերոնք շատ հետաքրքրում են, միշտ ասում են։ Մեղրի։ Սաղ մեղրի է։ Նուրը մեղրի է, հա, կարալուկը որ մեկնա։ Ես։ Հա։ Սերգեյ Ֆիլիպովիչ մեղրի։ Ոնց է, տանձ չի։ Հա, տանձը վերևնա, կարալուկը ներքևնա։ Տանձն էլ է մեղրի։ Չէ։ Չէ։ Սերգեյ Հանա այդ մի բան, որ ասում են էլ չեն հակաճառի, 100 տարվա ոչ ձե, չգիտեմ, 450, հա այս լավերը ստեղ են դերը, 400, 400, 500, դեմ էլ ինչքան խնձորներ կան, ենիարկե մեղրի, 750, այս իրանք չէ, մեղրի չի կարարնի, Վերնայի հանդիպման արդյունքներն են։ Լավ, կանանչիները նայն, հետաքիրը։ Հա, կոտեմը 100, ես բազուկա երև, ենքան եմ նկարը արդեն հասկանում եմ։ Չէ, բազուկա, 150, բողկը 200, նուրը նշեցի։ Բա ոնց, բա առանց նուր։ Ես թարխուն չկա, հա, եսը, թարխունը 100, Հան այդ թարխում վերջրել ես, ապրես, սոխը հայտնի չի, ես ինք կարող եմ, ուզում ես սոխ վերցնը, չէ միշում ես շապոտ համպյուրվելու եմ, գնացինք ձեզ շատ շնորհակալություն, մեզ համբերատար լավ դիմանում եք ամեն անգամ, ես էլ միատ ասա էլի, ինչի ինչ է, ես Սիբեխնա, ինչ արժի, 1500, ես, Եղիշնա 800, Եղիշը, Եղինչ, հա, հասկացա, ես էն ա, որ կծումով, հա, Եղինչը, ինչ արժի, 800, ես մեկը, Եթի 500 Ես ովա, ինչ է? Պարոն բանջարա մեջը սինձա, հանի որու կարլու մեջը Շինգյալով հացի համարը, այ երևի Չետաքիր արմատում Ու ինչ արժի ես խարը խշտիք վատմուսում 500 դրամ կիլոգրամը Կիլոն? Այո, այո Եթ ինչ է ժանարմը? Շանմսի Ես բայց ինչից սուպ է ես սարկում, հիշում ես ինչ համով էր Հա, հիշում ես, շատ համով էր, բայց մեջ է հատ գլուղ գովալի նոան այդ Գնացին, գարեց ձեզ Հայ նայեք մուտքը միայն ժպիտով Հսենց հայ էր Ապրում ենք էլ ենք Են տանիքը տենց էլ չսարկին, հավարինից, ակերով։ Այ մեշանը լավան ասեց մի անգամ էտ, ում որ թույլատրություն ենք տալիս, որինակ ես շենքին, հա։ Իրանք պարտադրում ենք, որ առաջվա կաշարկի տեղ էլ է, որ կողքի տարածքը բարգավածում, ունակ սրանց կարային ասեն, ես տանիքը սարկեք ես մարդկանց, էդ վաղքը թույլ տանք։ Բայց դե սրանց շուտ են թույլտվել, լավ, ես էլ ասեց ինչ-որ խախտումներ են կոպի տարել, ցեմենտ անվորակեր, եկել են ստուգել են, կանգնացրել են, սարկածը խլում են, որ նորից սարկեն, հետո առաջի զանգվածի դարդերից մի քիչ ձեզ պատմեցու, վերջապես, Հասանք վերջնակետին, դայի պողոտայի վրա ենք,
պոլո սիրե։ Եղանակը։ Ես բողոտան։ Ես էտ բանկերի գունջը, մի գունջ բանկ։ Ես դիմացի տանգարը։ Նա ստեղել է կան, ես ինչ է, ամենտեղ են կանգնել ես ստեղ։ Հետաքիլ է, ես կանգարները ստեղ են կանգնել մեծ մասը, բայց նավեսը ընդեղա առաջ։ Ընդեղ միտեղ ծարելու հետևը թաղապետարանն է։ Հրդից զանգվացների բոլոր, ես էլ մինչև երոր, չորոր եր այլ են զանգվացներ, ես ամեջքի սուղությապ նատնայան, ասինք են չէ նայացին կուրծ կա նայալ, ստեղ գեղեցկության սրա իհարկը, միատ էլ բանք ստեղա, ընդողներ, ուսան չեմ, ուսան այի դանգա։ Միատ խորենացի փողոց պետա գնանք, ճանապարին, մի խոսքով, որդե հարմար էլ նուկ ընկարել, կելու չէ։ Ես տարադրամը էլ չեն գերում, ո, կրծար։ Ինչ լավ է, ուրա, մնաց խորենացին, հա? Հա, մնացին դեղ գնացին։ Դե գնացին։